Սիրելի ընկերներ, ձեզ ցույց եմ տալու, թե ինչ եմ նախորդ 3 ամիսներին վերցրել Faberlic ընկերությունից, որ ապրանքներն են, որ հավանել եմ նորից կվերցնեմ եւ որոնք են, որ այլևս չեմ պատվիրի։ Անցնենք ուրեմն առաջ։ Վերցրել եմ 2 աման փրփուր լողավազանի համար։ Նույն եսակիրառեմ լողավազանի դեպքում ու երեխաները բավականին ուրախացան։ Ամբողջ ամառվա ընթացքում հենց այս 2 ամանն եմ օգտագործել մեկ անգամի օգտագործման համար։ 2 իրար հետ շուռ եմ տվել լողավազանի մեջ, լավ փրփրել էր, էֆեկտը հիանալի էր, երկու տարի մենք սրանից եթե լինի բազայում, էլի կվերցնենք, որտեվ սա այս շարքը ամենահաջողված մանկական շարքերից մեկն է մեր ընկերությունում։ Հաջորդը տնտեսական ապրանքների մեջից օգտագործել եմ մետաղական մակերեսները մաքրելու համար կրեմը եւ այս ունիվերսալ կրեմը։ Ուրեմն այս 2 կրեմը տարվա մեջ ես 2-3 հատ եմ վերցնում օգտագործում, այն ինձ ամբողջ տարվա ընթացքում բավարարում է, որովհետև իր կառուցվածքի շնորհիվ ես շատ քիչ եմ օգտագործում ու ստանում եմ իդեալական արդյունք։ Սրանցով մաքրում եմ ես սովորաբար թավաների տակի հատվածը, հա, այս սրճեփների հատվածը, բռնակները, իսկ սրանով ես մաքրում եմ լվացարանը, կահույքը, երկուսի արդյունքն էլ իդեալական է։ Ես ավելի շատ այս երկուսի դեպքում, չնայած որ երկուսն էլ իդեալական արդյունք են տալի, բայց ես լայֆհակ եմ անել եւ այս միջոցով մաքրել եմ նաեւ որոշ թավաներ։ Հետեւաբար ես հիմա վերցնում եմ միայն այս միջոցից, սրակոդը ձեզ ասեմ, որ դուք էլ վերցնեք 11253։ Վերցնում եմ այս միջոցից, սրանք բոլորն արդեն օգտագործված են, պետք է դեն նետել այսպես։ Կոնդիցիոներների շարքից ինձ ցույց է դուք արդեն հասկացաք այս նախապատվությունը, որին եմ տալիս։ Ի դեպ նշեմ, որ լվացքի փոշու եւ կոնդիցիոների հետ մեկտեղ դրանք երկուսը ինձ մոտ վերջանում են նույն քանակությամբ, որովհետեւ ես ամեն լվացքի հետ օգտագործում եմ։ Սա թույլ է տալիս, որպես լվացքից գա անուշ, հոտ լինի, փափուկ արտուկման process-ը հեշտ լինի, եւ գիտեք, եթե օրինակ լվացքը մնա լվացքի մեքենայի մեջ ու մի քանի ժամ հետո դու հանես լվացքից, իր շնորհիվ սրա տհաճոտ չի գալիս։ Հետևաբար ես էլ շատ եմ սիրում, որովհետև երբ որ լվացքը նաև փռում եմ, ամբողջ տունը պատվում է հայս գեղեցիկ անուշաբույր բույրով, ավելի ճիշտ։ Անցանք առաջ, լաքահան միջոց, նրանց անկեղծած շատ եմ օգտագործել, ուղղակի ինչ որ ներկայացնում եմ դրանք ապրանքի մի մասն է, որտեղ մնացածը դեն եմ նետել։ Այսպես սրանից մի հատ եմ պահել, լաքան սպրեյսա օգտագործում եմ հիմնականում սպիտակ բոթասները մաքրելու համար։ Զուգարանը մաքրող հեղուկ, որը էլի շատ եմ օգտագործել, բայց չգիտեմ ինչպես էս մի հատն է պահպանվել։ Գրինվի շարքի չնայած ես հիմա օգտագործում եմ մյուս շարքը, ես այն մյուս ավելի շատ եմ հավանում, կոնկրետ սրա էֆեկտը զուգարանի մաքրման դեպքում ինքը այդքան էլ երկար չի մնում, ինչը որ մնում է մյուս կապույտ տարայով Faberlic-ից, որ կա դրա էֆեկտը, վիդեոկանեմ տեղադրեմ։ Գազօջախը մաքրող հեղուկ, հատակը մաքրող հեղուկ, սրանից էլ եմ շատ օգտագործում, այս մեկն է ուղղակի հիմա դատարկ տարաների շարքում, ամեն օր կարելի ասել ես սրանով եմ մաքրում հատակը, որովհետև այն մաքրում է հատակը բակտերիաներից, փոշուց, մաքրության էֆեկտը երկար եմ ունում եւ ունի հաճելի բույր։ Լոգասենյակը մաքրող միջոցներից նախապատվություն տալիս եմ ահա այս միջոցին, որովհետև սա շատ էֆեկտիվ մաքրում է ցանկացած տեսակի աղային հիմքով ջրերի հետքերը եւ հայլիների վրայից եւ ապակիների վրայից եւ լոգասենյակի բռնակների, հա, ծորակների վրայից, մի խոսքով սրա հրաշք է։ Այստեղ ունենք միջոց, որ նախատեսված է մոնարդ մակերեսների համար, ես սրանով հիմնականում ասեմ ինչ եմ արել։ Նախ դրսի հատվածի բռնակներն եմ ախտահանել, մեր դրսի պատյեստի, այսպես ասեմ, պատյեստը հայերեն, մի խոսքով չեմ հիշում, ուրեմն աստիճանների վրա եմ ցողել, հակաբակտերիալ ընտիր միջոց է ու կորոնայի շրջանում սրանից շատ եմ օգտագործել, ինչպես նաև եթե տանը ունեք բորբոս, եթե ձեր պատերին առաջանում է բորբոս, դուք սրանով կարաք մաքրեք, սա հրաշք է ուղղակի։ Այսպես ցողասիթերի մեջ ես նախընտրում եմ նուրբ հոտեր, օգտագործել եմ սա, հիմա չնայած վերցրել եմ նարինջը, ամանի հեղուկը սա եմ օգտագործել, միշտ օգտագործում եմ կամ սա, կամ դե բանտնելով ամանի հեղուկը, երկուսն էլ վերջնը։ Օճառ, օճառն էլ եմ շատ օգտագործել, ուղղակի
Փրկվել եմ մի տարան։ Այսպես, Մարոսկա շարքից օգտագործել եմ այս շամպունը, իդեպ ասեմ, որ զարմացած եմ, որովհետև առաջին անգամ է, երբ որ փոխեցի շամպունս, այն կարմիր շամպունից փոխեցի սա, 0598, հիացած եմ սրա արդյունքով, ցավոք սրտի սա շատ արագ նաև բազայից սպառվում է, վերականգնող շամպուն է, ընդիր էֆեկտով, փափկացնում է մազը, մի խոսքով, եթե դուք ունեք 4 մազ, ձեզ անպայման սա խորհուրդ եմ տալիս, կարող եք վերցնել։ Շամպունների մեջից ներկած մազերի համար նախատեսված շամպուն, ինչպես տեսնում եք, ես անդավաճան եմ մնում իմ շամպունին, լոգանքի գելեր, վարդագույնի երանգների մեջ, խնդրեմ, նորից շամպուն, սա ամուսնուս համար եմ սովորաբար վերցնում, տղաներիս համար շամպուն, այստեղ էլի գել, անցանք, առաջ, այսպես անեմ, որ կարողանամ հասկանամ ինչն եմ ներկայացրել, ինչը ոչ, ձեռքերի բալզամ, այստեղ սուրմա եմ օգտագործել երկու հատ, սա հիալուրոնաթթվի հիմքով շիճուկը, որը որ ես օգտագործեցի ամբողջ դեմքիս համար եւ սրանից հետո վերցրեցի մեր նոր շարքը եւ հիացած եմ էֆեկտը վաու կնճոլների հարթեցումն ապահովում է մի ամսվա ընթացքում։ Կոնսիլեր ընդդիր ապրանք է, շատ հավանեցի սա, սրանից միշտ եմ վերցնելու, կոդը կա այստեղ գրած 6340, իդեալական մեյքափի համար սա անհրաժեշտ պարագայ է, կարող եք վերցնել, խորհուրդ եմ տալիս, հոնքերի համար նախատեսված մատիտ, տեսեք միջև որտեղ է մատիտը առկա, սա արդեն սրիչի մեջ էլ չեր մտնում, հետևաբար ես ստիպված դենեմ նետում, էլի շատ լավներ, շատ գոհեի, այստեղ դեզադորոնտների շարքից ուրեմն վերցրել եմ, ավելի ճիշտ օգտագործում էի սա, բայց քանի որ սա հիմա բազայում չկա եւ վերջացել էր, վերցրեցի սա, հիացած եմ սրա արդյունքով, շատ գոհ եմ, կարևորը, որ իմ առողջությանը ես չեմ վնասում, ինչպես նաեւ վերցրել եմ սրանից, փչովին նույնը, խնդրեմ, տանիքի անդամների թվով, սա ճիշտ է, գրած է 4 օրվա էֆեկտով, 3 օրվա էֆեկտով, բայց դե մենք ամեն օր սա օգտագործում ենք եւ ես գոհ եմ սրանից, հագուստի վրա սպիտակ բծեր չեն առաջացել, բույր չունի, ինձ համար շատ կարեւոր է, որպեսզի դեզադորանտը բույր չունենա, ես միշտ վերցնում եմ այնպիսի դեզադորանտներ, որոնք որ հոտ չունեն։ Տոնային քսուկներից օգտագործել եմ սա, դա արդեն վերջանում էր, երբ որ ես սա պատվիրեցի ու արդյունքում ես երկուսն էլ հասցրեցի օգտագործեմ, միջև սրա օգտագործելը սա էի հավանում, այնուհետև սկսեցի հավանել այս տոնայինը, որը կրկին առկա է բազայում, սրա կոդը չկա, որ ես ձեզ ասեմ, ինչևից է, բայց հիմա արդեն դուք գիտեք, ես փոխեցի նորից տոնայինը, երբ որ այժմյանը կվերջանա, բնականաբար նորից եմ վերցնելու, տվ սրա տված էֆեկտը ոչ մի տոնային չի տալիս, իտալական շարքի տոնային քսուկ է, մատվի ֆինիշով եւ պուդրայի էֆեկտով, սա ընդդիր ապրանք էր, ու սա էլ է իտալականը, անցանք առաջ, հա, այստեղ վերջացել էր իմ պալետկան, տեսնեմ ինչ վիճակա, բացելու վիճակ չի, մի խոսքով սրանից էլ պետք է մի հատ վերցնեմ, որովհետև սա էլ իմ անբաժան ընկերը։ Դեմքի կրեմների շարքից վերականգնող կրեմներից վերցրել եմ Վիկենդը, չնայած ես սա փոխել եմ, սրանից հետո օգտագործել եմ Ռոնովաժի երիտասարդացնող կրեմը, կարելի է ասել այս երկուսի համեմատ ես գոհ եմ այս Ռոնովաժի շարքից, բայց երբ որ համեմատում եմ այս երկուսը, նոր հիալուրոնաթթվով, հիալուրոնաթթվի հիմքով կրեմները ամտիր են, ես հիմա միայն ու միայն նախապատվություն տալիս եմ այդ նոր կրեմներին հիալուրոնաթթվի հիմքով, անցանք այստեղ, հա, գումարժ եմ վերցրել դեմքի խնամքի հետ կապված, մաշկի խնամքի մեջ կարևորում եմ ես գումարժը, սառեցնող էֆեկտով, շատ լավներ, մաքրեց դեմքը, սպիլինգ գելը, որը որ պարտադիր է, ես միշտ եմ սրանից ունենում, սրա էֆեկտը խորը մաքրում է ծակոտիները, դեմքը փայլացնում, երանգը հավասարեցնում, հարթեցնում, վերջներ, այստեղ ունեմ գել պենկա աչշիայշի, փրփուրասա, սա խորհուրդ եմ տալիս մարդկանց, ովքեր որ տանը ունեն դրահաս աղջիկներ, այս շարքը ընդհանրապես դրահասների համար շատ էֆեկտիվ շարք է, ահա, գել պենկա աչիշիայշի,
Սա ինձ համար շատ թույլ էր, ես այս պահին օգտագործում եմ հիրոնային թթվով յուղիկը մաքրելու համար։ Իսկ տերահասների համար այս շարքը ուղղակի իդեալական է, սև գետիկների համար սա շատ լավ շարք է համարվում, բայց եթե դուք տան ունեք պիլինգել, ապա սա էլ սև գետիկների համար իդեալական միջոց է։ Մազերի խնամքի ժամանակ օգտագործել եմ զիմա շարքի դիմակը, ուղղակի այդ ժամանակ բազայում սրանից չկար, դրա համար զիման, իսկ ընդհանրապես միշտ վերցնում եմ սալոնքի առաշարքի, ահա այսպիսի դիմակներ, բավականին երկար օգտագործում եմ։ Մալավսիլինը մասին դուք արդեն լսել եք, ես շատ եմ սրանից օգտագործում, ու գրեթե ամեն ինչում ես օգտագործում եմ մալավսիլին։ Եվ մարմինեի տանիզերոշի սկրաբը, որ իդեալական է, հարթեցնում է մաշկը, հավասարեցնում է, եղջերային նարնջի կեղևասվածը վերացնում է մաշկի վրայից։ Այստեղ տղամարդկանց համար նախատեսված դեզադարանտ, լաքահանիչ միջոց, սրանից եմ շատ օգտագործել, ուղղակի փրկվել է միայն այս դատարկտարան։ Ատամի մածուկներ, ու բոլորս էլ օգտագործում ենք, սա այս վերջում վերցրեցի, մեջքի ցավերի, վզա ցավերի, հոդա ցավերի համար էլի շատ լավ կրեմ էր, խորդ եմ տալիս, հաստատ մալավսինից հետո սա երկրորդ ամենահաջողված գնումն է ընկերության կողմից։ Թեյ, բնականաբար մի տուկ չեմ օգտագործել, շատ եմ օգտագործել, բայց սա էլ է, սա է մնացել, այստեղ մելանինի հիմքով սպունգ, որի մեջ է երկու հատ է, ես դա թրջում եմ ու մաքրում ցանկացած հատված, որ ուզում եմ լաքաներից մաքրել։ Ամա լվացող մեքենաների համար նախատեսված բիոկապսուլաները և լվացքի փոշի։ Ընկերներ, ինչպես նկատեցիք, այստեղ կար լիքը ապրանքներ, որոնք որ առօրյա օգտագործման համար են, ու սա մի մասն է, որովհետև հիմնականում ես վերջացածը դեն եմ նետել։ Ուզում եմ ասեմ, եթե դուք իրականում լինեք 100% անոց գնորդ ֆիրմայի, դուք երբեք չեք նեղվի պատվեր գրանցելուց, որովհետև ֆիրմայում կա շատ ապրանքատեսականի, որ առօրյայում մենք օգտագործում ենք գնելով խանութից։ Իսկ ես դեպքում ես ոչինչ խանութից ձեռք չեմ բերում, այլ ամբողջը վերցնում եմ մեր ընկերության արտադրանքից։ Դրա պատճառով էլ ես երբեք անձնական պատվերներից չեմ նեղվել, ու ձեզ էլ եմ նույնը խորհուրդ տալիս, վերցրեք որակյալը, վերցրեք այն ինչ, որ չի վնասում ձեր առողջությանը։ Վստահ եմ, եթե դուք սկսեք օգտվել մեր ֆիրմայի լավագույն պրոդուկտներից, դուք երբեք այլևս այլ տեղից որևիցե պրոդուկտ չեք վերցնի։ Խնդրեմ, անկեղծ այսպես ասած վիդեո ստացվեց պրոդուկտների հետ կապված, եթե հարցեր ունենաք կարող եք գրել։